Պարոն Հովանիսյան, որպես ՊՊՑ ղեկավար, ձեր աշխատանքը կանոնում է պետական օբյեկտները կամ պաշտոնյաներին պաշտպանելը, ինչով էր պայմանավորված, որ դուք այդ պահին փողոցում էիք եւ հարձակում իրականացվեց։ Առաջին հերթին ես իրավունք ունեմ Երևանի փողոցներում քայլելու։ Ունեք իրավունք, ինչ կատարվեց։ Իմ համար հանգիստ, կանգնած, այդքան մարդ է կանգնած այնտեղ։ Իրանք իրավունք ունեն կանգնելու, թե իրավունք չունեն կանգնելու։ Իրավունք ունեն, դուք էլ եք ընդդիմություն եղել։ Դուք նախկինում պարոն Հովանիսյան եղել եք ընդդիմություն։ Ես ընդդիմություն կյանքումս չեմ եղել, ես քաղաքականության կյանքում չեմ զբաղվել։ Ես եղել եմ զինծառայող, արդեն 31 տարի ես զինծառայող եմ։ Ինձ մի խառնեք ոչ մի բանի հետ, քնար ջան։ Երկրորդը, եթե ինչ-որ խնդիր ունի այդ օպերատորը, թող դիմի համապատասխան մարմիններ, ու մենք այնտեղ կպարզաբանենք։ Ձեզ չեն կանչել, դեռ արդեն դիմել են։ Ես ձեր հետ ոչինչ այլևս չեմ կարող ասել։ Վերջ, շնորհակալություն։